վաճառվող գույքի ուրեմն արժեքը, բայց դիտարկումները ընդունելի ենք, աշխատենք այդ ուղղությամբ։ Դե, պարոն Թովմասյան, ինչքան էլ մեծ ներդրում ա պետք, այդ մեծ ներդրում պետք է անել, որովհետև պատկերացրեք ինչքան գումար ա կորսվում այդտեղ։ Ես չգիտեմ ինչքան ա մեծ, բայց պետք է անել դա, հասկանում եք, այս դեպքեր կան, որ չպետք է նայես, մեծ ա, փոքր ա, շատ ա, քիչ ա, դա անհրաժեշտ բան ա։ Ընդ որում մենք էլ եմ ասում, շատ բան կորսվել ա արդեն, հələ պետք է հասկանանք, այս ձևական բաները, ձևական աճուրդները ոնց կարող ենք դուրս բերել եւ հələ լավ ա, որ ինչ որ մեխանիզմների մասին օրենսդրական փոփոխություններ արեցինք եւ հիմա դատախազությունը նաև համայնքային շահի համատեքստում կարող է գործողություններ անել, բայց ստեղ լուրջ խնդիր կա, հա, ես համաձայն եմ, գիտեք, այդ բանը կա, որ մենք այն ժամանակ արել ենք այդ փոփոխությունը, որ կադաստրային արժեք, նախկինում այն էր, որ կեսով էր, մենք 18 թվին արել ենք, հա, այն ժամանակ դա շատ լավ որոշում է համարվել, բայց մենք մոռացել ենք, հետո այդ գների, այդ հողերի գները սենց բանով աստղաբաշխական մակարդակի են հասել, եւ այդ մեր որոշումը շատ արագ հնացել է։ Հələ կովիդի շրջանում դա նույնիսկ կարող էր համարվել, որ տենց հələ ընդհակառակը ներդրումային միջավայրը խաթարող որոշում են կայացրել, հողը թանկացրել ենք, բայց դրանից հետո հողի գները, անշարժ գույքի գները անենց են փոխվում, որ դա արդեն որևէ կերպ համեմատելի որոշում չի, եւ հետեւաբար պետք է այստեղ մտածել, գուցե բան անենք, աշխատանքային խումբ ձևավորենք տարածքային կառավարման նախարարի գլխավորությամբ, արագ բերեք լուծումներ առաջարկեք, որ այս խնդիրը լուծենք։ Մարզպետներին էլ հանձնարարություն հատուկ ուշադրության կենտրոնում պահեք։ Այդ պրոբլեմը, հարգելի գործընկերներ, այս թեմաները էլի եմ ասում։ Մեկ այն խնդիրները, որը չեն լուծվում տեղում, պետք է լուծ։ Ես գիտեք ինչ խնդիր եմ ես տեսնում։ Ես նաև մեկ-մեկ մեր բանին, մեր կառավարման համակարգում իրավիճակներ են առաջ գալիս։ Ես վերադառնում եմ, ասում եմ, բայց ի՞նչն է, որ մարդկանց, մեր գործընկերներին տալիս է ուղերձ, որ այդպես կարելի է անել։ Ասենք մենք պարզ չենք արտահայտվում, մեր քաղաքական ուղերձները հստակ չեն, թե մեր նպատակադրումը ինչ է։ Կամ կարող է այստեղ ուրիշ բան խոսում ենք, այս դռնից դուրս ենք գալիս, հետո ես այնտեղ մեգաֆոնը վերցնում եմ, ասում եմ, ժողովուրդ, այն կառավարության նիստում որ ասացինք, դե այդ մոռացանք, ոնց պայմանավորվեցինք, տենց ենք անում։ Չի եղել, չէ՞, այսպիսի գոնե մի հատ դեպք 7 տարվա ընթացքում։ Բայց ո՞նց է տեղերում տենց բան տեղի ունենում։ Եվ ինչու եմ ես սրա մասին իմանում, որ ասենք մեկ էլ մի քաղաքացի որոշում է ինձ նամակ գրի, ես դրա մասին եմ իմանում։ Էլի ինստիտուցիոնալ պրոբլեմա։ Ինչի ինձ ոչ մի անգամ, ես կներեք, իմ բանը չի հերիքում, ես չեմ կարող ամեն ինչի, կամ կարող է կարամ լավ չեմ աշխատում, որ ամեն ինչի մասին բացարձակապես տեղյակ լինեմ։ Բայց սա ինչ իրավիճակ է, ես չեմ հասկանում։ Դե չի բան անում, չի, ձեր աչքը չի ծակում դա։ Որ ոնց կարա 100 դրամով հող վաճառվի։ Ոնց կարա Հայաստանի Հանրապետությունում 100 դրամով հող վաճառվի։ Եթե 100 դրամով հող է վաճառվում, փակեք այդ, արգելեք։ Համայնք ասում է եկամուտ եմ, իմ եկամուտն եք փակում, մենք կտանք այդ 100 դրամանոց հողի փողը, պետական բյուջեից կտանք, արգելեք, փակեք, ոչ մի հող 100 դրամով մի վաճառեք։ Այս պահից որտեղ 100 դրամով հող վաճառում է, փակեք, եկեք այդ հողի գումարը մենք կտանք, հողն է կմնա համայնքին։ Պարզ եմ ասում, ուղղակի արգելեք։ Ինչ որ ձևերով արգելեք։ Վարչական, ոչ վարչական ձևերով ուղղակի արգելեք։ Ոստիկանությունն, ազգային անվտանգության ծառայությունն, պետական վերահսկողական ծառայությունն, չգիտեմ, մամուլով, սոցիալական ցանցերով արգելեք։ Ես հաջորդ անգամ սենց մի հատ ու պետք է մենք վերադառնանք, տեսնենք ինչ ա տեղի ունեցել, չենք կարող ասենք, լավ, անցած տարի ա եղել, խառն ենք եղել, դա հաշիվ չի։ Ոչ, ամեն ինչը հաշիվ ա։ Կա ձևական աճուրդը ինքը հիմք ա վերանայման, ուրեմն պետք է գնանք, հա, պետք է էլի ժամանակ, էներգիա ծախսենք, գնանք ձևական աճուրդները գտնենք բոլորը։ Ես թեմաներ կա, ես էլի եմ ասում, սա շատ շատ վատ ազդակ է, որովհետև այդ նշանակում է, որ քաղաքական ուղերձները մենակ հանձնարարությունով չի, հələ հանձնարարությունների կատարման որակը դնում եմ մի կողմ, մենակ հանձնարարությունով չի, բայց եթե հնչում է քաղաքական հայտարարություն, պետք է գործողությունները կառավարման համակարգի համադրվեն այդ քաղաքական հայտարարության հետ։ Եթե չի համապատասխանում, ուրեմն եթե ոչ այսօր, վաղը, մյուս օրը մի հատ պրոբլեմա առաջանալու։ Եվ ես այդ պրոբլեմը ամենասուր ձևով դնելու եմ, հարգելի գործընկերներ։ Ուզում եմ, որ մենք սա հաշվի առնենք, Որովհետև սա աներևակայելի բան է։ Եվ շատ արագ լուծում, եւ հիմա ասում եմ, որտեղ այդ կատեգորիայի, որ ծիծաղելի գներով հողեր են դրված վաճառքի, ուղղակի կանգնեցրեք։ Հիմա հրապարակային ասում եմ։ Եթե չկանգնացնին համայնքները, կներեք, այդ ուրիշ կատեգորիա, մենք կոնկրետ, չգիտեմ, ոնց կհնչի, այդ համայնքների հետևից ենք ընկնելու, գնալու ենք, տենանք այդ ինչ է կատարվում այդտեղ։ Եվ այս հարցը շատ հրատապ է։ Տկեն նախարարի գլխավորությամբ աշխատանքային խումբ ստեղծեք, թող մաքսիմում մի ամսվա ընթացքում տան բան։ Առաջարկ, այդ ծախսն էլ որ պետք է անենք, անենք այդ ծախսը, այդ կատեգորիաները փոխենք։ Մեր վերահսկողություն եւ իրավապահ համակարգի մեր գործընկերներն են, այս ահազանգեն։ Ես կարծեմ 2 օր առաջ, չեմ հիշում որ գյուղի գյուղացիների կողմից գրված նամակ գլխավոր դատախազին, հա, կամ ասում եմ, ես վերջին շրջանում հաճախ են, ես չգիտեմ ինչն է պատճառը, ինչ է փոխվել այս ընթացքում, բայց վերջին մի ամսվա, ամսուկեսվա ընթացքում ես տարբեր տեղերից, տարբեր համայնքներից, տարբեր մարզերից սենց ահազանգեր եմ ստանում։ Ես չգիտեմ ինչն է դրա պատճառը, բայց փաստն այն է, որ ինտենսիվ այդ թեման արծարծում է, որ ցույց է տալիս, որ դա մի տեղ չի, երկու տեղ չի։ Շատ լավ, վերադառնալով էլի բաներ կար քննարկելու, բայց արդեն շատ երկար է նիստը, նկատի ունեմ։ Վերադառնալով զեկուցվող հարցին, որը հարց համար 12-ն էր, այսինքն մեր բացասական եզրակացության մասին է խոսքը։ Համեցեք։ Պարոն վարչապետ, կներեք, շատ արագ երկու բան նշեմ։ Առաջինը, որ եթե համեմատենք այս բարեփոխման հետևանքով համայնքների գույքահարկի եկամուտները, կարող ենք տեսնել, որ 21 թվականի համեմատությամբ 24 թվականին ունենք 10 միլիարդ դրամի հավելյալ գույքահարկի։